Ինչպես օրերս տեղեկացրել ենք, ծնվել է սիրված երգչուհի Վարդուհի Վարդանյանի թոռնուհին։ Մերին ամուսում դուստր է պարգևել, ծնվել է փոքրիկ Վարդուհին։ Փոքրիկը ծնվել է 3 կիլոգրամ 170 գրամ կշռով։ Երեք նրանք դուրս են գրվել հիվանդանոցից և հուզիչ և շքեղ ձևավորմամբ դիմավորել են տանը։ Հիշեցնենք, որ Ռուբենն ու Մերին ամուսնացել են 2021 թվականի հունվարի 23-ին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։